հետո հավարձը գտնեմ, լսելու մի շարք հաշվետություններ, Հայաստանը ներկայացնում տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության Սյունիքի մարզում ստորաբաժանումների հաշվետությունները։ Հաշվետու ժամանակահատվածում Սյունիքի մարզային փրկարար կառավարության հիմնական աշխատանքային գործունեությունը իրականացվել է Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի բնակության պաշտպանության համակարգի նախապատրաստման 2015 թվականի հիմնական միջոցառումների պլանը։ Գործունեության հիմնական ուղղություններն են եղել արտակարգ իրավիճակների ժամանակ մարդկանց կյանքի և առողջությանը, կենդանիների և նյութական արժեքների փրկումը և պահպանումը, մարզի տարածքում փրկարարական անհետաձգելի վթարավորական լողական և հրդեհաշիջման աշխատանքների կազմակերպումը ու իրականացումը, քաղաքացիական պաշտպանության և արտակարգ իրավիճակներում բնակության պաշտպանության հիմնահարցերով պետական կառավարման մարմինների տարածքային ստորաբաժանումների և տեղական ինքնակառավարման մարմինների կազմակերպությունների գործունեության կազմակերպումը, մարզի փրկարարական վարչության ստորաբաժանումներում բարեփոխումների իրականացումը, արտակարգ իրավիճակներում բնակության պաշտպանության և քաղաքացիական պաշտպանությանը վերաբերող հիմնահարցերով մարզի բնակության ուսուցման կազմակերպումը, կամավորական փրկարարական շարժման ստեղծման և հետագա զարգացման ապահովումը, մարզի տարածքում արտակարգ իրավիճակների առաջացնող երևույթների ուսումնասիրությունը և արտակարգ իրավիճակների կանխման և հետևանքների վերացման միջոցառումների կազմակերպումն ու իրականացումը, մարզի հեռավոր համայնքների տարածքներում հրշչենակետերի ստեղծման ու ուղղված աշխատանքների զարգացում։ Ձեզ եմ ներկայացնում 2015 թվականի Սյունիքի մարզի արտակարգ իրավիճակների դեպքերի և պատահարների թվային հաշվողական վերլուծությունը, համեմատելով 2014 թվականի արդյունքների հետ։ Ընդհանուր դեպքերը 2014 թվականին եղել է 557, իսկ 2015 թվականին 757, թվով 200 դեպք և պատահար ավել է նախորդ տարվանից։ Հրդեհները 2014 թվականին 285 ունեցել են 2 զոհ 4 վիրավոր, 2015 թվականին 372, 2 զոհ և 6 վիրավոր, տարբերությունը 87 ավելացում և 2 վիրավորի ավելացում։ Ճանապարհատրանսպորտային պատահարները եղել են 14 թվականին 48, իսկ 2015 թվականին 67, տարբերությունը եղել է 19, 9 զոհ և 5 վիրավոր ավել են եղել նախորդ տարվանից։ Քարաթափում 9 2014 թվականին և 21 2015 թվականին։ Ներկասառույց խցանում 2014 թվականին եղել է 26, 15 թվականին 31, փլուզումները 6, 2015 թվականին 8, սողանքները 3, 15 թվականին 1, կարգտահարություն 10 դեպք 2014 թվականին և 1 դեպք 2015 թվականին, ջրահեղձում 2 դեպք 2014 թվականին և 2 դեպք 2015 թվականին, ինքնասպանության փորձի կանխում 2014 թվականին 2 դեպք, 2015 թվական 2 դեպք, հունավորում 2014 թվականին 1 դեպք, 2015 թվականին 14 դեպք, կենցաղային կանչ 147, 18 տուժածով, 207 և 11 տուժածով 2015 թվականին, ականի հայտնաբերում 2015 թվականին 1, համու հետևանքների տրված վնասները մարզի տարածքում եղել են 2 անգամ, 2014 թվականին, իսկ 15 թվականին 9 անգամ։ Երկրաշարժ ավելի մանրամասը կհաղորդի սեսմիկ ծառայությունը, քանակային տվյալները տալիս են 639 2014 թվականին և 525 հատ 2015 թվականին։ Եվ եղել է կենդանիների հոշորդում, 2014 թվականին չենք ունեցել, 15 թվականին 3 անգամ, որի պատճառով 46 գլուխ անասուն ոչնչացվել է։ Սոցիալ կենցաղային բնույթի 207 դեպք, 11 ուժեղ, որը կազմում է ընդհանուր արտակարգ իրավիճակների դեպքերի 27.3%-ը, 14 թվականին 147 դեպք։ Հաշվետու ժամանակահատվածում գրանցվել է որոնողափրկարական աշխատանքների կազմակերպման 4 դեպք, որի դեպքում եղել է 2 զոհ, կերծ ահազանգի 11 դեպք։ Սոցիալ կենցաղային դեպքերը 14 թվականին նույն ժամանակահատվածի համեմատ ավելացել են 60 դեպքով, ականի հայտնաբերման 1 դեպք Կապանի տարածաշրջանի Շիկահոգ համայնքի հարակից անտառում գտնվել է հակահետևակային ակամ, որը վնասազերծվել է սակրավորների կողմից,
զոհեր եւ վիրավորներ չեն ունեցել։ Մարզի տարածքում գրանցվել է նաեւ Օցի եւ Կարիճի խայթոցի 1 դեպք։ Հուլիսի 10-ին Օցի խայթոցում Քաջանի բժշկական կենտրոնը տեղափոխվել Քաջանի Լեռնազոր համայնքի բնակիչ 1961 թվականին ծնված Մարությանը։ Իսկ օգոստոսի 4-ին Կարիճի խայթոցից տուժել էր Մերի ՀՊԳ-ի ՓՑ սերժանտ Միկա Հայրապետյանը։ Ըստ բժիշկների տուժածների վիճակը գնահատվել է բավարար։ Հաշվետու ժամանակահատվածում գրանցվել է արտադրական վթարի 1 դեպք։ Հոկտեմբերի 9-ին Ագարակի պղնձավորության կոմբինատ ՓԲ-ի Փոչամբարի մոտակայքում իրականացվող շինարական աշխատանքների հետևակով Փոչամբարից մշտապես հոսող ջրագիծը փոխել է իր մունը եւ վնասել 5 բնակիչների այգիները։ Մարզի հեռավոր համայնքների տարածքներում հրշեջ հենակետերի ստեղծման ուղղված աշխատանքների զարգացումը։ Երկու առանձին հենակետ են փոխում ստեղծել, քանի որ քաղաքից ավելի հեռու այն գյուղերը, որոնք որ գտնվում են քաղաքից 40 եւ ավելի կիլոմետր հեռավորության վրա, նպատակահարմար է գտնել առանձին հենակետեր սարքել եւ ներկայացնել հենակետ։ Ինչ օրինակ։ Օրինակ Լիճ Տաշկում համայնքը, Լեռնազոր համայնքը ների տարածքում։ Ծավի է շուտ։ Ծավ շիկա հող հատվածում։ Որը կամավորական ջոկատները սրանք չի վերաբերում։ Չի վերաբերում։ Հա, կամավորական ջոկատները այլ ամբարներ ու բայց ուրիշտե որտեղ կանտարվեն, որ ամբուսյունի կանտարել, կան կողմը։ Եթե թույլ կտաք, պատվոգրերը հանձ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության ղեկավար ծառայության Սյունիքի մարզային ֆրկարական վարչության ղեկավար ծառայության փոխնդապետ Բաղդատ Զաքարյանի կողմից պարգևատրվում է պատվոգրով, տրվում է Դերի ՉՇՇ-ի սահմանափակ պատասխանության ընկերության աշխեր Գրիշա Համլետի Թումանյանի Մեղրի Քաջարան Լեռնանցքի մշտապես անցանելիության որակյալ ապահովման արտակարգ իրավիճակների կանխարգելման հնարավոր հետևանքների վերացման եւ արագ արձագանքման արդյունավետ եւ օպերատիվ համագործակցության համար։ Նույն պատվոգրով նույն բովանդակությամբ պարգևատրել ենք նաեւ տնօրենին պարոն Ազատ Գասպարյանին։ Մարզում տեղաբաշխված հաշվառված են տարբեր ուղղորդի 3363 օբյեկտներ։ Այդ թվում լիտերային 127 ետաոբյեկտներով, առաջին խմբի 129-ը, երկրորդ խմբի 2517, երրորդ խմբի 716, որից 589-ը բազմաբնակարան շենքեր։ Կապանի տարածաշրջանում հաշվառված են 1316, Քաջարանում 276, Մեղրին Միջազգային 339, Գորիսում 852 և Սիսիանում 540 օբյեկտներ։ 2015 թվականին հրդեհնիկական հետարությունները ենթարկվել սպասարկման տարածքի 69 օբյեկտներ։ Անցած ժամանակահատվածում համաձայն պետական հրդեհի և տեխնիկական ավանդական տեսության կողմից դրված հանրահավաքների ըստ ժամանակացույցից ստուգվել են 15 օբյեկտներ։ Գնահատվել է ստուգող օբյեկտների անհատական իսկայությունը, հրդեհային անվտանգության կանոնների խախտման կամ չկատարման համար 31 անձինք ենթարկվել է վարչական պատասխանատվության տուգանքի, ձևով մոտավորապես 1 միլիոն դրամ ընդհանուր գումարի չափով։ Այդ թվում հրդեհների հետաքննության արդյունքում 6 անձինք ենթարկվել են վարչական պատասխանատվության 185,000 դրամի չափով։ 8 անձանց նկատմամբ վարչական ուժի վարույթը կարճվել։ 2015 թվականին հաշվառվել է 5 նորակառույց օբյեկտներ, որոնք կատարվել են հրդեհտեխնիկական հետազոտություններ և աշխատանքներ են տարվել նախագծային պահանջների կատարմանը։ Հաշվետու ժամանակահատվածում մարզում արձանագրվել է 2,293 դեպք, մոտավորապես 95 միլիոն դրամ մուտական վնասի վնասում։ Բացի այդ, ՀՊԳ-ի ներսում գրանցվել է արձանագրվել տարբերանում հրդեհների 78 դեպքեր, հսկող կրակ և կեղծ կանչ։ 2014-ի ժամանակահատվածում արձանագրվել էր 233 դեպք, մոտավորապես 153 միլիոն դրամ մուտական վնասով։ 14 թվականի համակարգ արձանագրվել էր հրդեհների աճ 61 դեպքով կամ 21%, իսկ պատճառած մուտական վնասը նվազել է մոտավորապես
62 միլիոն դրամով կամ 40%։ Արձանագրված երկրների կտրուկաճը պայմանավորված էր շորային բնակարանական պայմաններով։ Հրդեհների գերակշիռ մասը 242% կամ ընդհանուր հրդեհների 82%-ը տեղի ունեցել մարզի 4 կոտաթաց տարածքում։ 34% կամ ընդհանուր հրդեհների 11%-ը բնակելի կներին միանտրակներում։ 2015 թվականին մարզում գրանցվել 8 խոշոր և առավել խոշոր մտքական ունեցող հրդեհներ, որոնցից պատճառված ընդհանուր շատը կազմել է մոտավորապես 68 միլիոն դրամ։ Օրինակ կարող են բերել Մեղրի Մերսեդես 500 մակնիշի ավտոմեքենա 11 միլիոն, Քաջարան Միցուբիշի Պաջերո ավտոմեքենա 9 միլիոն 800 հազար, Կապան Բարաբաթում թաղամասում սեփականքում 5 միլիոն և այլն։ 2015 թվականին հրդեհից զոհվել է 3 վնասվածք է ստացել 6 հանձին։ Մեղրի Այգեծու համայնք Փայտյա տնակում Գազի Արտուրովսկի բռնկումից զոհվել է 1 չափահաս անձ։ Կապանի Գրիգ Բիզնես ՍՊ բեզավարձակայանում կուտակված գազերի բռնկումից 1 չափահաս անձ։ Մեղրի Զորամանրանիկ թիվ 7 շինքի հրդեհի արդյունքում զոհվել է 1-ի Գազի Արտուրովսկի բնակարանում։ Հրդեհից 2015 թվականին ոչնչացվել է շինությունից 5 հատ, անասնակև օտարապես 161 տոննա, ավտոմեքենա 8 հատ։ Հրդեհների ծնող պատճառները հիմնականում եղել են ազգուշությունը, ազգուշության բաց կրակի օգտագործումը, էլեկտրակայանների կարճ միացումը երեխաների խաղ կրակի հետ։ Արձանագրված հրդեհներում բոլոր դեպքերում նախապատրաստվել է նյութեր և համապատասխան ընթացք։ 2 դեպքում քրեական գործի հարուցումը ներշվել է, որի ներկայությունը ստուգվել է դատախազության կողմից և հաստատվել։ 284 դեպքում նյութերի եզրակացության կամ ձեռքբերումը կցվել է տեսության գործավարության թղթապանակի։ 7 դեպքում նախապատրաստված նյութերը ուղարկվել են Սյունիքի մարզի քննշանբանվող բաժի վերջնական ընթացքը որոշելու համար։ Մարզում հաշվառված են մոտավորապես շուրջ 700 օբյեկտեր, որոնց վերաբերյալ իրականացվել է համապատասխան աշխատանքներ, ստացվել է վարչական իրավախտումներ, խախտման 3 արձանագրություն, 1 մեզավցակայա, 1 հեղուկազի վցակայա և 1 ավտոկազի վցակայանի վերաբերյալ։ Ձեր հաշվության մեջ գրված է, ապրում են հետևողական աշխատանքներ հաշվառումից դուրս մնացած ավտոտրական վտանգավոր օբյեկտերի հայտնաբերման և հաշվառման ուղղությամբ։ Մի փոքր հետո մենք կլսենք տեխնիկական համատարության ազգային կենտրոնի մասնաճյուղի հաշվետվությունը և այնտեղ հստակ գրված է, որ մարզում 692 օբյեկտներից 243-ը գրանցված չէ։ Այսինքն կարծես թե հայտնաբերման ուղղությամբ ձեր աշխատանքների համար այնտեղ արդեն թվեր կգրված է։ Ինչ է կանում դուք այդ 243 օբյեկտներին հաշվապատ առնասնելով։ Մեր հաշվողը տված տեղեկություններից մոտակայքի աշխատում ենք, կարգավորել ենք և ահագին վտանգավոր օբյեկտներ ներառվել են հաշվառման մեջ։ Հիմա ձեզ հայտնի են ազգային կենտրոնում չհաշվառված ցանկը 243-ից։ Դե մենք աշխատում ենք։ Հաշվետու տարվա համատացքում գրանցվել է բոլոր կայանների կողմից 525 թվով երկաշարեր, որից կենտրոնական Կապան կայանը գրանցել է 171, Գորիս տարածաշրջանային կայանը գրանցել է 354-ը, որոնցից ընդհանուր 170 տեղական մինչև 200 կիլոմետր շարավորով, 150-ը մոտակա, որը կազմ է 2700 կիլոմետր սահմաններում և 20-ը հեղելու մեծ 700 կիլոմետրից։ Ամենօրյա հսկողություն է սահմանված Զանգեզուրի պղնձամոլեկտինային կոմբինատ ՊԲ-ում բացանկում կատարվող պայթեցումների ցնցումների գրանցման և մշակման հարցումների նկատմամբ բոլոր պայթեցումների և գրանցման տեսքով և բանավոր տեսքով զեկուցում է կոմբինատի տնօրինությանը։ Շենքերի և շինությունների սեսմականության բաժին ավարտվել են Կապան քաղաքի Եկաթողային Ներմուշի Ղալությունյան թաղամասերի բացառիկ բազմապանական շենքերի 5 հարկանի թվով 5 շենքերի և միասնական թաղամասի թվով 5 հարկանի բազմապանական շենքերի տվյալները, որոնց համար կազմել են հանձնագրեր
Եվ տարվել են տեխնիկական վիճակի և սեսմիկ փոցելության արշանի կնդրման գնահատումը։ Դպրոցների սեսմակայունության բարձրացման միջոցով, բայց ստեղ ձեր կատարած աշխատանքների մեջ դպրոցների սեսմակայունության ուսումնասիրման աշխատանքներ կամ վթարայունության ուսումնասիրման աշխատանքներ գրված չէին, ինչ կասեք հետո գործել։ Ուղակ ունեցի հիմնական ՄԱԿ-ի հետ, ՄԱԿ-ի ծրագիրը և մասնագետարանի 11-12 թվականների մասնագետարանի պայմանագրի հետ, ոչ թե որի 2015 թվականի մեջ չի կատարվել, դա ՄԱԿ-ի համար։ Կատարել են 24 դպրոց մազում մասնագետարանի պայմանագրի հետ և ՄԱԿ-ի դասինակի կողմից երեխաների նվազեցման։ Այդ ցուցանիշները հիշում եք դուք։ Անգի, 9 դպրոց է հարբերա 60 Հայաստանի։ Կարծես թե ամենաշատ խոցելու դպրոցները կարծես թե Քաջարանում են, ինչո՞վ է դա ճարվում։ Քաջարանում չէ, մազի 9 դպրոցները ընդհանուր Հայաստանում ՄԱԿ-ի դասինակի կողմից առանձնացել է Հարավային սեյսմական 60 դպրոց, որից 9 մազի։ Եվ Քաջարանում, եւ Մերժանի Գորիսի, թվականի հայպետիդրոմետի կողմից կանխատեսված հունվար ամսվար եղանակային բնութագիրը, որ Սյունիքի մարզի, որ օդի ամսական միջին ջերմաշկանը սպասում է հովտային շրջաններում պլուս 1, պլուս 3, նախալեռնային շրջաններում մինուս 2, մինուս 3, սա նորոշում է, որ հունվար ամսը բավականի բարենապաստ կլինի, որը մեկի ձեր աշճանով բարձր բազմամ է միջին արժեքից։ Առանձին օրեր առաջին 10 օրակում ես տեղեկատվությունը ստացել եմ դեկտեմբերի 15-ին։ Ուրեմն այսպես է բնութագրվել, որ առանձին օրեր առաջին 10 օրակում սպասում է ջերմաշճանի նվազում։ Գիշերը հովտային շրջանում մինուս 7, մինուս 10, լեռնային շրջանում 18-ից 23 աշճան։ Տեղումների քանակը նորմալից բարձր, հովտային շրջանում նորմալ 16-ից 28 մմ, նախալեռնային շրջաններում 28-ից 47 մմ։ Ճանապարհային երթևեկության կուտակումները և ձնաբեկի ամենամեծ կուտակումները, որ միայն հասարակության կամ ստատիստիկ տվյալներով ցուցաբերել, ու մեզ ասեք, թե մենք որտեղ դրանք վերաբերել։ Ինչպես ճանաչանշին աշխատի գործում, որտեղ այդ բուկը բերելու, ոչ թե ամբողջական տեսակով, թե քանի միլիմետր տեղումը բավարարի օգտվել, հիդրոմետր տալիս ինչով եք չափում ձեր բաժանումը, ինչով եք չափում ձեր ծառայության բարձրությունը ճանապարհային երթվեկերի հանրապետական ճանապարհներում եւ նորական ճանապարհային մասին չենք ասել։ Զեկուցում է ձեր խանգոտանության ազգային կենտրոն ուղակի Սյունիք Հիմարի ձեր խանգոտանության փոխակերպության բաժանմունքի պետ Մեսջյան։ 2015 թվականի ընթացքում մարզում կրկվել է տեխնիկական անվտանգության փոխակերպության 186 պայմանագիր։ Արդյունքում փորձակնության են ենթարկվել 451 օբյեկտներ։ Հաշվետու ժամանակահատվածում մարզում իրականացվել է շահագործող ավոնների 64.8% տեխնիկական անվտանգության փորձակնություն։ Փորձակնությունների իրականացման գործընթացին էապես նպաստել է շարժական լաբորատորիայի կիրառումը, որը հնարավորություն է տվել փորձակնության ընթացքում կատարել նաև դիագնոստիկա, փորձարկում և զննում։ Տեխնիկական անվտանգության փորձակնության անցկացման որակական մակարդակի վրա դրականորեն է ազդել նաև նախորդ տարիների և հաշվետու ժամանակահատվածում ընդունված տեխնիկական կանոնակարգերի կիրառումը, փորձակնության ընթացակարգի կիրառումը 1 կանգառի պատուհան սկզբունքով։ Հաշվետու ժամանակահատվածում մարզում տեխնիկական անվտանգության փորձակնություն անցած ավոնների բաշխումը ըստ տեսակների եղել է հետևյալը։ Վերելակներ, շահագործող վերելակներ 63, փորձակնությունը իրականացվել 48,
Ամբարդիչ 314-ից 210, ճնշման տակ աշխատող սարքավորումներ 29-ից 15, կացայատներ 60-ից 45, բենզալցակայաններ 34-ից 28, ավտոցիստերնաներ 25-ից 9, վարելիքի այլ դարողություններ 16-ից 8, գազի լցավորման կայաններ 14-ից 14, հեղու գազի լցավորման շարժական կայաններ 7-ից 7, ձեր նպատակով գազ օգտագործող օբյեկտներ 16-ից 6, հանքեր 27-ից 14, լեռնահանքային ոլորտ 33-ից 39, քիմիական օբյեկտներ 25-ից 7, ճոպանուղիներ 1-ից 1, կարուսելներ 8-ից 5. Հաշվետու ժամանակահատվածում մարզում տեղի են ունեցել ճեղնացին վթարի 6 դեպք, որոնց հետևանքով 2 մարդ մահացել է, 2 ստացել է ծանր մարմնական վնասված, բոլոր դեպքերի կապակցությամբ համաձայն կառավարության կողմից սահմանված կարգի իրականացվել է տեխնիկական քննություն, որով բացահայտվել է դեպքերի պատճառը։ Ձերբացող քաջարանը հատուկ լեզուկարի ճակատի հրամանատար Պետրոսյան։ Սպասարկող ձեռնարկություն, քաջարանի բնձվորի դրանային կոմբինատ քար պաշտետիրական ընկերություն։ Հաշվետու տարում քաջարանի հատուկ լեզուկարի ճակատի կողմից սպասարկող օբյեկտներ օպերատիվ կանչեր չեն գրանցվել։ Ջոկատների մարտական հաշվարկներում գտնվող շնչադիմակները, F-12-ի բալոնները, լիցքավորող ճնշակները, կապի միջոցները, լեռնափրկարարական աշխատանքներ իրականացնելու համար սարքավորումներն ու գործիքները գտնվում են մարդունակ վիճակում։ Ջոկատներն ապահոված են անհրաժեշտ քանակությամբ կրային քիմկալանիշներով, ինդիկատորային խողովակներով և թթվասնային բալոններով։ Համաձայն ընկերության աշխատանքային պլանի ջոկատների մաս ընկացվել տեսական և գործնական պարապմունքներ։ Անցկացվող պարապմունքների ժամանակ օգտագործվել է նաև շնչառությունը վերականգնող լեռնափրկարարական հրապարակ։ Համաձայն սպասարկող ձեռնարկության հետ ստորգետնյա խորվածքներում օդի նմուշավորման երկող պլանի հաշվետու ժամանակաշրջանում իրականացվել է հսկողություն նախատեսված խորվածքներում և արտադրական տարածքներում խոշու և գազերի քանակակամեցությունների որոշման աշխատանքները։ Կատարվել է ածխածնի օքսիդի, ազոտի օքսիդի, ածխածնի երկօքսիդի, ծծմբի օքսիդի, ծծմբաջրածնի անալիզներ, ընդհանուր հաշվարկով 430 էքսպրես և 100 լաբորատոր։ Թույլատրելի բարձր ցուցանիշ չի արձանագրվել։ Կատարված աշխատանքների արդյունքները գրավոր հանձնել են սպասարկող ընկերության ղեկավարությանը։ 8 թվականի հոկտեմբերի 30-ին պարոն քաղաքապետի կանչով մասնակցել ենք նաև Խանջյանի շենքի հարակեցվածություն գտնող ծառայության ժողովրդների բաժանման աշխատանքներին։ Ես ուզում եմ պարզապես ներկայացնել մեր իրողությունը, որի մասին քիչ առաջ խոսակցություն եղա, կապված մեղի հետ, ցենսապեի հետ, իրական մասշտաբով իրացավալով բոլոր մեզը նկատել, դեպի տեղ ունեցա ունիսի 13-ի ժամը ելույթ։ Մոտավորապես 7-ից օպերայի մեջ խաղեմ, ես ստացվել ունեցա, որ առաջին մարդկանցից մեկն է, ով անմիջապես այդ պահին տեղում է, պայմանավորված է նրանով, որ ժամին այդ շենքի կողմն է նայում, մեր պատուհանից մեր տանը շատ մոտիկ է, որ ծրտեր բնվեց անմիջապես գնացին։ Ես սկզբից միջովերջ և մասնակից եվականատես եմ եղել բոլոր պրոցեսներին, և այս պահին համազգեստով բոլոր մարդկանց մեր պրկարներին բոլոր ուզում շնորհանդարացում ասեմ։ Ապրեք որ կաք և ապրեք որ հետո օպերատիվ աշխատանք կատարեցիք։ Իհարկե զոհում ենք շատ։ Մենք էլ ձեզ ենք շնորհակալություն, օպերատոր ամբողջ քաղաքի բնակչությունը, այդ շենքի բնակչությունը էվակուացնելու և ձեր կատարած աշխատանքի հետ։ Նաև ապաստարան էվակուացիան են ուտարանում միասին համաձև աշխատանքի հետ։ Տարիցքին այդ օրը զոհվեց արդերից, բայց ուզում եմ, որ և պարոն փոխնախարար, և դուք, և պարոն գեներալ, և մարզային իշխանությունները իմանան, որ պարտադիր մեկել անհնար է։ Ես 56 մարդ եմ, եթե ես իմ կյանքը ավելի շատ էի պատրաստ, քան յուրաքանչյուր երիտասարդ, պարզապես հնարավոր չէ։ Տղեկը ջահաջայր, բոլորը մտավ, ծուխը շատ էր միանգամից ու երկրորդ խնդիրը, որ շատ ավելի կարևոր էր այդ պահին, կար տարածվելու հավանականություն։ Կրակը շատ արագ էր զարգանում, տարածվելու հավանականություն կար, և պարոն Զաքարյան այդ ժամանակ դրվելիս վարձան պետ չէիք, և Մեղրիում բոլոր տեխնիկաները, բոլոր ժողովրդի աշխատանքը, ձերբերկաների աշխատանքը նաև մասնագիտորը դուք էիք ուննացնում, կոչվածենք հետ գործին։ շնորհակալ եմ, շատ օպերատիվ, շատ ամեն ինչ մի խոսքով արվեց, արվեց ամեն ինչ և որտեղ չտարածվեց։ Նաև շնորհակալ ենք մեր Սյունիքի մարզպետին և մարզային իշխանությունին, այդ նաև Քաջարանի կոմբինատին, որ նրանից հետո օգնեց, կազմակերպեցին ժողովրդին
տեղավորելու խնդիրը այս պայմանը կատարվում է չինական աշխատանքներ։ Դե բրկարները գիտեն, որ սովոր չեն այսքան երկարացնել, իրանք անում դա շարժի մեջ է։ Դրա համար ուզում եմ միտքս կարգ ավարտել, շատ չեմ ուզում երկար խոսել, եւ ուզում եմ շնորհակալագիր հանձնել, իսկ ես մասին ես որ խոսացի նրա համար, որ տղեկը բոլորը իմանա, որ սա իրականում ձեր կողմից վաստակած շնորհակալագիր է։ Սա այնպես չի, որ ես պարզապես եկել եմ որպես միջոցառում ու պարտականություն եմ կատարում, շնորհակալագիրականություն ձեզանից։ Հանրապետից օգտվելով ուզում եմ կրկինական շնորհակալություն հայտնել Փրկարար ծառայության ազնորած աշխատանքի համար։ Իրականում ազնորած աշխատանքը ես կարճ ժամանակաշրջանում ընդհանրապես Հանրապետությունում, բայց մեր մարզի, մեր կոնկրետ ես մեր համայնքի տարածքով, մեր համայնքի մեր աչքի տեսածով կասեմ, իրականում ստեղծվել է նվիրյալների մի ծառայություն, ովքեր ես փոքր աշխատավարձով, բայց այնպես է ստացվել, որ մեր պետության, մեր նորակախ պետության Հայոց բանակից հետո ամենապետականամետ կառույցն է Փրկարար ծառայությունը, դա ես իմ անձնական կարծիքն եմ ասում, և ես արդեն օգտագործելով կրկին անգամ բոլորի շնորհակալություն ծառայության համար և հանձինս ձեր ներկայացուցիչների, ինչպես իմ կոլեգան ասավ, բոլորին չեն կարող պարգևատել և իրանց ներկայացուցիչ, իրանց մեջի ընտրյալներից ենք մեկ պարգևատրում և Ագարակ քաղաքապետարանի որոշմամբ Փրկարար ծառայության Ագարակի հենակետի երկու աշխատակից ներկայացել եմ շնորհակալագիրը և դրամական պարգևի 40,000-ական դրամ նվարի չափով։ Որեքով չի կրվում, որ պետք է լիներ Ազնասով հանուն հայրենիքի ծառայել, հանուն հայրենիքի հերոս դառնալ։ Կամ որևէ օրեք չի պատահում, դա սիրակությունն է, դա մարդու էությունն է և մարդու պատրաստակամությունը հանուն հայրենիքի ծառայելու այդ ամենը ունենալու համար։ Եվ ես անկեղծ իմ շնորհակալություն եմ հայտնում Փրկարար ծառայության յուրաքանչյուր աշխատակցի, որովհետև ձեր մեջ արդեն կա այն ամենը, որը փոխադարձաբար մեր ժողովրդի կողմից ձեր նկատմամբ մեծ վստահություն կա։ Պատահական չէ, Փրկիչ, նաև Քրիստոսն է մեր իմացության մեջ Փրկիչ, և դուք այդ մեծ պատիվը, այդ անունը բարձր եք պահում, հետևաբար ձեզ մեր անկեղծ շնորհակալություններ եմ հայտնում։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Ընտանիքի անդամի կողմից տրված պատվոգիրը շնորհակալագիրը, դա պարտավորեցնող է, դեպի շնորհակալություն եմ հայտնում։ Յուրաքանչյուրի համար հաճելի է նվերներ տալը և ստանալը, և ես ձեր կողմից, վարչության կողմից տրված շնորհակալագիրը ընդառնում եմ որպես ընտանիքի մերձավորի կողմից տրված շնորհակալագիր, և նորից կրկնում եմ, դա պարտավորեցնող է այլ ավելի համագործակցության հետագա քայլեր իրականացնելու առումով։ Շնորհակալություն եմ հայտնում մեր տեսարաններին և նաև պարտակարդ իրավիճակների ծառայությունների աշխատակիցներին ծառայած աշխատանքի համար, ուզում եմ մաղթել անվտանգ ծառայություն, խաղաղ ծառայություն և իմ անունից և համայնքի բնակիչների անունից շնորհակալություն եմ հայտնում ձեզ, նաև համատեղ կատարած աշխատանքներ գնահատում Գորակյալ, բոլոր ծառայություններն ենք կարողանում ենք համագործակցել, քիչ առաջ նաև հնչեցրած խոսում էի այդ մասին, մի քանի բնակավայր ցանկություն եմ հայտնել ծառայությանը, որպեսզի տարեց տարի ակնհայտ լինի մեր համագործակցության արդյունքում ծառայած աշխատանքների արդյունավետությունը։ Բոլորս հիշում ենք 12 թվականին վարչական գետի երեխման արդյունքում հաստատված ֆինանսի հետևանքների մասին,
Ուզում եմ նշել, որ 18 թվականին Զանգեզուրի բանձամորեգնային կոմբինատի ֆինանսավորման վաճառական գետի վրա կառուցվել է ջրաբազա, որտեղ կուտակում են գետի վերած աղբը, ավազը, ճյուղերը, գետի հետագա աղտոտումը և բարձրացումը կանխելու համար։ Շատ կարևոր հարց մեր համայնքի համար, ծախսվել է մոտ 30 միլիոն դրամ, և արդյունքում սելավատար, որը նաև կարգավորվում է, հա, վերվածքները պարբերաբար անվում են, այդ սելավատարի կազմած ծավալից, մակերեսից, նաև նշեմ, որ գետի ապամերց հատվածում, դարագի նրդեի Մուշահամալինից դեպի կապանի հիմանդանը ձգած հատվածում, նաև կառուցվել 88 մետր երկարության, 2 մետրից ավելին բարձրության հենապատ, դա ամենաբարձ և վտանգավոր հատվածն է գետի, որը ուրեմն անցնում է համայնքի տարածքով, քանի որ որոշակի շոշափողով է անցնում և անթադ ապամերձ տարածքները մի ենթարկվում են ծուզում։ Եվ նույնպես մարդուրել է հունի գետի հունը, ինչպես նաև նախատեսվում է շարունակել այդ աշխատանքը։ Աշնանը մարդուրել է վաճառական գետի հունի քաղաքի կենտրոնական մասով անցնող մոտ 920 մետր երկարության հատվածը։ Նշեմ, որ Կապանի կոմունալ ծառայության կողմից պարբերաբար իրականացվում են ջրավների վերանորոգման և մաքրման աշխատանքներ, մաքրվել են 4 սելավատար, վերանորոգվել 5-ը։ Կոմունալ ծառայությունը վերանորոգել է Կապանի հիմնական դպրոցի մոտի ջրատունելը։ Իրականացվել է քաղաքի մայթերի չորացած և շրջապատի համարտական ներկայացնող ծառերի հակում և հետում։ Իրականացվել են ձյամարտման աշխատանքներ քաղաքի տարբեր հատվածներում, ցանվել աղ և ավազ։ Պետ բյուջեի միջոցներով Կապանում վերանորոգվել է բազմաբնակարան շենքերի թվով 24 սրահներ, իսկ համայնքային բյուջեի միջոցներով ընթացիկ նորոգման և կապիտալ նորոգման է ենթարկվել նույնպես թվով 24 սրահներ, այդ նպատակով ծախսվել է 9 միլիոն դրամ։ Նշենք, որ Կապանի կոմունալ ծառայությունը արտադրական դեպքերից հուսափելու համար քաղաքի Դավիթ բեկ խաղամասում լքված հանքուղու մուտքին տեղադրել է դարպաս և հանքուղուց դուրս եկող աղտոտված ջրերի աղոտանքի լրացումն ապահովելու համար նորոգել չգործող լիգավեր։ Այսքանը և Կապանի քաղաքապետարանը այս համասին չմնաց, տարի լավ ամփոփելու և համայնքի հետ համագործակցելու համար որոշ կրկարներ, աշխատակիցներ, գրախոսում են քաղաքապետարանի կողմից շնորհակալաբերերով և ուշանվերներով։ Ես առաջարկություն ունեմ, այդ մասին հավանաբար այդ հարցը ներկայացնում ես երկրորդ անգամ, խոսքը վերաբերում է Հայ հիդրոմետ ծառայության Կապանի կայանին, որը գտնվում է Սյունիք համայնքի տարածքում և նրա չափիչ սարքերի գործում են կայանում, ուստի ներկայացված տվյալները կոնկրետ մեզ մտահոգում է քամու արագությունը ուժգնությունը, շարվում են Սյունիք համայնքում, այլ ոչ Կապանի տարածքում, Կապան համայնքի տարածքում և հաշվի առնելով Կապանի ռելիեֆային պայմանները, Կապանը ձորի չէ, այդ ուժգին քամիները, որոնք տեղի ունեն Կապան համայնքում, հնարավոր չէ չափիչ սարքերի միջոցով չափել և արդյունքում ստացվում է, որ 30 մետր վարկյան և ավելի քամու արդյունքում հաստված վնասը, որը որոշ գիտենք, որ պետք է հատուցվի կառավարության միջոցներով, համայնքը մնում է ամաս, որ երրորդ անգամ, որ երրորդ տարին շարունակ։ Ես երկրորդ անգամ եմ այս հարցը ներկայացնում, խնդրում եմ ձեզ միգուցե կառավարությունում քննարկել այդ հարցը։ Գորսի Արշեշ քաղաքական ժողովի մի շարք աշխատակիցներ 2015 թվականի ընթացքում իրենց անբասիր աշխատանքի համար Գորսի քաղաքապետի կողմից արժանացել են շնորհակալագրի և հուշանվերների, որ ես համավական կանաչում եմ։
հետ է հիմնական ուղություններով Սյունիքին մարզը կատարել է իր աշխատանքը։ Կատարել է ոչ միայն բավարար չափով, շատ բնակավարներին լավ ցուցանիշներ է ունեցել, և նաև թե հեկարար ծառայության, և թե մյուս բողակների գործունեությունը նպատակավորված են եղել տեխնիկական վերազինման, զարգացման, ինչպես նաև նաստագիտական պատրաստության բարձրացման և քաղաքապաշտպանության և արտակարգ իրավիճակների դեպքում կանխարգելման միջոցառումների կատարելու։ Ես այսօր հաշվետվությունը լսելիս ուղղակի մի երկու դիտողություն ունեմ հրկարար ծառայության, ուրեմն նորանշանակ պետի վերաբերյալ, որովհետև ես երբ որ խոսում էր մեղրի քաղաքապետը, մենք այդ դեպքի և ոչ միայն այդ դեպքի համար երիտասարդ Հոգնդապես Զաքարյանը ներկայացրեց արտահայտ կոչման և նշանակվեց վարչության պետ։ Դա մեծ պարգևատում է հետ տվում, իննը ուրեմն տարբեր բնակավարներից հետ տվում Կապխանից և Քաջարանից մեր ուրեմն, որոնք որ եղել են այդ դեպքի վարում մեծ արտակարգ իրավիճակի մասին է խոսքը, նրանք պարգևատրվեցին մեր կողմից արտակարգ իրավիճակների, տարածքային կառույցի արտակարգ իրավիճակների նախարարի կողմից անհրաժեշտ խրախուսվեցին, առաջ քաշվեցին և կատարեցին, այնպես որ մենք անմիջապես գնահատում ենք յուրաքանչյուրի աշխատանքը։ Ինչի՞ ասում քերածողների նշեք, ինչի՞ ասում բան, բայց դուք այստեղ մի քանի բացթողումներ արեցիք, օրինակ ճգնաժամային կառավարման կենտրոնի ստեղծումը և հատկապես կանանց աղջիկների ներկայությունը, առաջնակարգ նրանց գործունեությունը գիշերցրեք, անկապ իմ աչքի առաջ է եղել, երբ ճգնաժամային կառավարման գործունեությունը նորաստեղծ առաջին 911 ծառայության գործունեությունը պետք է բարձր գնահատել և աղջիկներին պարգևատրել։ Ներկայացրել եք, պարոն գեներալ։ Ներկայացրեք, այս տարվա արդյունքով չլսեցի մի արդյունք, այստեղ մի արդյունքի ստանում։ Հես Հակստանը մարդաշի կողմից, մարդաշի կողմից չի մորված։ Ներկայացրել եք, ես ժամանակավրեպ եմ, ամեն դեպքում ես բարձր եմ գնահատում ձեր աշխատանքը, պարոն Բաղշանի կողմից դիտողությունները և բանը տեղին է ունդունելի։ Եվ ոչ միան դիտողությունները և այն առաջարկությունները, որ պետք է նախապատրաստ է։ Ունակ դեպքերի առումով վերլուծություն չկատարվեց և առաջ մենք առանձին լսում ենք ժամանակի հրշեջ քաղաքական ճակատների հրամանատարների կատարած գործունեությունը։ Ուրեմն, ունակ Ղապանը քանի դեպքի արձանակ անկել, ասենք Սիսյանը քանիսի, ինչքան դեպքեր են իրանք, ինչքան արտակարգ իրավիճակներ են հրկման աշխատանքի մասնակցել, ասենք գրեթե երրորդ անգամ շատ, քան ասենք մյուս մարդը, Գորիսը, ինչքան նոր աշխատանքներ կատարել, վերանորոգումներ կատարել, խնդիրներ լուծել, ինձ առաք թիմի ձևավորա առաջնային նպատակներ Հայաստան առաջին անգամ ունեցավ ինձ առաքում թիմ, որ ընդհանրեն ունեն 32 երկի։ Եվ այդ թիմը առաջնային ձեր հաջողությունը նաև Ղապանի առաջինը դուք եք որակավորվել և բարձր որակավորում եք ստացել։ Դա մեզ ուրեմն երեք որակավորում ենք, ստյան այն կրծքանշանը, որ դուք այսօր կրում եք և ինձ առաքի անդամ ենք դարել, դա նաև Սյունիքի մարզի ձեր ներումն է։ Ինչպես նաև բազմակողմանի, թե մարզպետի, թե մարզպետարանի, թե փոխմարզպետների կողմից անձամբ վերջերս, որ հիդրոմետի մասին ասում են տեղեկություններ և բան, անձամբ են գլխավորել, ի տարբերություն շատ մարզերի, անձամբ են իրենք գլխավորել այդ վթարային ուրեմն աշխատանքները և ինչպես նաև ճանապարհատրանսպորտային այդ ուրեմն խցանումները և ձնաբքի ժամանակ հեկարական աշխատանքները կատարել են անձամբ, և մարզպետները, և բաժնի վարիչները, և բանը բոլորը մեկ ուրեմն էվակուացված են եկել են ու կատարել են իրենց գործունեությունը։ Հիմա այստեղ շատ լավ էր բանը, որ բնութագրվել նաև կարող են լինել տեսանյութեր, որ անընդհատ տալիս եք մեզ
Եվ յուրաքանչյուր տեսանյութում մենք տեսնում ենք մարդկանց գործունեությունը։ Դա ոչ միայն մեր գործունեությունը, այլև բնակչի, բնակչի շնորհակալությունը, կանխարգելման միջոցառումները։ Այդ օրինակ, քանի մարդ ենք մենք փրկել, պետք է այստեղ թվարկվել, քանի մարդ ենք փրկել մայից, քանի տարածք ենք կամ բնակիչ ենք փրկել, սա պետք է անպայմանորեն ասել, քանի շնորհակալություն ենք, ասեց պարոն Գևորգյանը, քանի շնորհակալություն են հայտնել անհատապես հեռախոսազանգերը չեր ընդդատվում Սյունիքի մարզի վերաբերյալ, Սիսյանից մինչև Մեղրի տարածքի յուրաքանչյուր փրկարարի շնորհակալություն են հայտնել և համայնքի ղեկավարներից, և ձեր կողմից, և ձեզ են շնորհակալություն հայտնել, և նաև ոչ միայն որպես ղեկավար, այլ ձեր աշխատակազմից։ Այս համատեղ աշխատանքը, որ ես կոչ եմ անում, քանի որ նախարար պարոն Երիսյանը հանձնարարել է, համատեղ աշխատանքի տարի հայտարարել, այսօր մեզ մոտ ստացվել է դա։ Երեք կարևորագույն կետով ես ցանկանայի նշել մեր այսօրվա հաշվետվության մասին, դրանք են, որ առաջինը շատ, այսպես ասած, օպերատիվ սկսվեց այն աշխատանքը, որը ես բաժանում եմ նախարարություն, մասպետարան, համայնքներ, ղեկավարական ծառայություն, բնակչություն, հաջողվեց այս շրջանը դնել պտույտի մեջ և աշխատացնել, և օգտվելով առիթից դա սկսվում է նախաձեռնությունը նախարարությունից և նախարարության արագ արձագանքման և հոգատարության արդյունքում մեր այս ասած այս պրոյեկտը սկսեց իրականացվել, կայանում է, օրիցով զարգանում է մեր ժողովրդի ծառայելու համար։ Պետք է ասեմ նաև ծառայության մասին մազային, որ իրենք իրենց տեղում են, պատրաստական և իրենց աշխատանքները կատարում են բարձր բարեխճությամբ։ Եվ մեկ է մի շատ հաճելի իրադարձություն, մենք պետք է մեր շնորհակալագիրները հանձնենք աժանիներին, Սյունիքի մարզպետի կողմից շնորհակալագիրներ են տրվել, ուրեմն ծառայական պարտականությունները բարեխիճ կատարելու և օրինակելի ծառայության համար Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության Սյունիքի մարզային ղեկավարական վարչության ճգնաժամային գործավորման կենտրոնի համակարգչային օպերատոր Շուշան Տանեյանին։ Շնորհավորում եմ։ Դուք վաստակել եք երբ իրավունքը, բաշ ճակատով, ընդունուշ տրավունքը որտարվա, ինչ է ես աչուրքով անում։ Ձեր որ տարի ես ուրծորդը շնորավոր, թող ուշտապես ձեր աշխատանքը լինի շնորակալություններով գնահատված, առատ, բայց իհարկե բացի Գովեստի խոսքերից ես ուզում նաև որոշ առաջարկություններ անել աշխատանքը, ոչ մի առաջարկություն նշանակում է իսուրեն Երևանից եկել, իսուրեն ուստա ժամանակ անցկացել։ Ուզում եմ, որ գնահատենք, որ այն նոր հնարավորությունները, որ նախարարությունը ստեղծում է իրենք ձեր միջոցով, այդ հնարավորությունը նոր պարտականություններ դա առաջին հերթին ճգնաժամային կառավարման կենտրոններն է։ Ձեր աշխատանքը ավելի օպերատիվ դարձնելու հնարավորություն է ստեղծում, բայց սա շատ ավելի մեծ ասում մամանտների կարգապահություն է, որ մենք պետք ունենալ, և այդ մարդիկ, որ սպասում են օգնության և իրարկում ադա ճգնաժամային կառավարման կենտրոններով մեզ ավելի պարտական դարձնի։ Այս առումով ուզում եմ բոլորին ևս մի կոչ անել գտահսրտությունը, որ ձեր մոտ կա, բարոյական բարձր նորմերը, որ ձեր մոտ կա, առաջարկման հնարավորություններով զինում։ Եվ մի առաջարկություն ուզում եմ անել մարզային վարչությանը, ստեղծել հիմքեր և ոչ միայն մարզային վարչությանը, բոլոր ստորաբաժանումների նախարարությանը մարզային, ստեղծել հիմքեր մրցակցության համար։ Ոչ մի առաջպետության մեջ չկա գրված տարածաշրջանային, ուրեմն ջոկատների տարածաշրջանային
առանձին թվեր, առանձին ցուցանիշներ, որով հնարավորություն ստեղծվի մրցակցության հիմքեր ստեղծել եւ սկսեն ավելի շատ սիսիանները մրցել Գորիսի հետ, Կամերուի հետ եւ այլն, ինչպես կարում ենք հանրապետությունում ազգային կոտրվածքով։ Կարծում եմ, որ մի բանը արդար երկրորդում է հարցերի մեջ նաեւ առաջվել այն առանձնահատկությունը տեսնել ձեր աշխատանքի մեջ, բայց կարծես թե չէի տեսնում, անկան մի տեղ, որ բացակայությունը ֆիքսեցինք, անմիջապես հաստիկները պատճառաբանվեց, կարծում եմ, որ դա ճիշտ չէ եւ հաստիկների բացակայությունը չի կարող աշխատանքի բացակայությունը նշանակել։ Այսքանը ակնկալում եմ հաջորդ հաշվության ժամանակից կարծես թե արդեն առաջադրվել է հարցերի կարգը։ Հաջորդ անգամ ավելի բաց ճակատով, պարզ մտքով իրադրությունների շնորհակալություն տվել, լրատվությունները արձանագրել և պատրաստական լինենք ստեղծված թերությունները, ստեղծված վիճակները չեն կարողացել լավագույն լուծումները գտնել, ուրեմն պարզ ճակատով վերլուծել, վերհանել թերությունները և լուծումներ գտնել, թե ոնց անենք հաջորդ անգամ իմաստով, որ նրա չլինի։